Կոտայքի մարզպետարանում տեղի ունեցել աշխատանքային խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են մարզի համայնքներում հողային հարաբերությունների կազմակերպմանը վերաբերող մի շարք հարցեր։ Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետ Արամ Հարությունյանն ու Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահ Մարտին Սարգսյանն իրենց խոսքում կարևորել են համայնքներում հողաշինության և հողօգտագործման բնագավառի իրավահարաբերությունների գերակայությունները և նշել համայնքների ղեկավարների կողմից համապատասխան ոլորտում իրականացվող գործառույթների արդյունավետության բարձրացման կարևորությունները։ Այս քննարկումը լավ առիթ է, որպեսզի մեր համայնքի ղեկավարները, մեր մարզպետարանի պատասխանատուները իրենց ուզող բոլոր հարցերը վեր բարձրացնեն և այդ հարցերի պատասխանները ստանան, որպեսզի մեր աշխատանքը լինի ավելի կանոնավոր, օրենքով սահմանված կարգով։ Մարզպետարանում կայացած աշխատանքային հանդիպման ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի ղեկավարն ու տեղակալները հանգամանորեն պատասխանել են մարզի համայնքների ղեկավարների կողմից բարձրացված հարցերին, պարզաբանումներ ներկայացրել բնագավառի օրենսդրության, վերջինիս բարեփոխումների և համայնքում առկա հողային հիմնախնդիրների կարգավորման ուղղությամբ։ Ամփոփելով աշխատանքային խորհրդակցության արդյունքները, Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետ Արամ Հարությունյանն ընդգծել է Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի իրավահասությունների շրջանակներում նախատեսվող գործընթացների կազմակերպման ասպարեզում համայնքների ղեկավարներին պատշաճ աջակցություն ցուցաբերելու հանգամանքը և կարևորել նմանատիպ ձևաչափով հանդիպումներ կազմակերպելու անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի և Կոտայքի մարզպետի միջև ձեռք է բերվել կառույցների միջև հետագա արդյունավետ համագործակցություն ապահովելու պատրաստակամություն։